Հոսքին ճասում, աստու խոսկը ասում ամ, ուրախ եղեք, դարձյալ ասում եմ ձեզ ուրախ եղեք։ Հիտեք ուրախությունը դա միած զենքա, որ դեր աշխարը չի օգտագործ է։ Շատ անգամ մարդիկ անգամ ժպտում են, բայց ուրախ չեն։ Երկրում ամենտեղ ինչ խնդիր մենք ունենք, մարդիկ երբ որ մտնում են մելանխոլիկ վիճակների մեջ, իրանց մտքով, իրանց էությամբ, ամեն ինչով մտնում են մելանխոլիկ վիճակների մեջ, բայց եկեղեցին նա պետք է այնտեղ լինի, որ մարդիկ դուրս են գալիս ամեն տեսակ մելանխոլիկ վիճակներից, իրական կյանքի մեջ վերադառնում են ու փարաբանում են տիրոջը։ Դու կարող ես ասես եղբայր, բայց ինչ ուրախանալու, ինչ ուրախանալու տեղ կա։ Գիտեք, ուրախանալը տեղ չկա, ուրախությունը տեղ բացում է։ Ամեն, շատ անգամ մենք ասում ենք, մի հատ ուրախության տեղը մի քիչ ուրախության լսել, ոչ, ուրախությունը խցկվող է։ Ամեն տեսակի դեպրեսիայի մեջ նա խցկվում է։ Ամեն տեսակի սխալ բաների մեջ նա խցկվում է։
Աստուքոս դե դիջի չեր ասի ուրախ եղեք դարձյալ ասում եմ ուրախ եք Պետրոս ընդհանրապես ասում է անպատմելի ուրախ ենք մենք այսինքն որ պատմել հնարավոր չի դա այնքան ուժեղ ուրախ ենք գիտեք ինչու որտեղ քո կյանքում իրականում տիրոջ հաղթանակը կա սատանայի գործերը քանդված են ես կրկնում եմ գիտեք ինչ մի բան որ մենք 90-ական թվականներին շատ ենք օգտագործում սատանան քո ոտքերի տակ է Բոլոր խնդիրները քո ոտքերի տակ են։ Դու բարձրացված ես ավելի բարձր, հրեշտակները դրված են։ Տիրոջ զորությունը քեզ հետ է եւ ուրախությունը մեզ հետ է, նույնպես հալելույա։ Ասա ինձ հետ միասին, չարը պարտված է։ Եկի գերքեր, չարը պարտված է։ Եկի դարձ սափարեք տիրոջ, հալելույա։ Հալելույա։ Եկի քեզ տիրոջ արդեն ծուցան։ Let me tell you.
Սրտանց կարող եմ ասեմ, բարի գալուստ Կյանքի խոս եկեղեցի։ Հարք Հիսուսին, մենք ողջունում ենք այսօր բոլորին, ովքեր մեզ դիտում են ինտերնետի միջոցով, TV-ի միջոցով, ովքեր այսօր այստեղ են, Տեր օրհնի ձեզ ամեն մեկին, հալելույա։ Շրջվի կողքինից մի լավ օրհնություն ասա և նստեք տիրոջ ներկայության մեջ, շնորհակալություն ձեզ, Պարկ Աստծո։ Իմիջոց, ես գիտեք, ձեզ մի բան եմ ուզում ասեմ, կողքի տասացի, ինչ որ կողքինը տասեց, մարդկարական վերցրուդա, խորհուրդ եմ տալիս, մարդկարական վերցրուդա, գիտեք, ես նայի մեի, չգիտեմ մեր ձայնին ինչ եղավ այդ զումը, որ ցույց էին տալիս, ծրագիրը, որ հիմա գյուղերը հետ կատարվում են, գիտեք, ես գիտեմ, որ մենք գյուղերը վերադառնալու ենք, երբ որ ես մեկ անգամ մի գյուղում եկա տվում, եւ տեսա այդ իրենց աղքատությունը, մերժված, լքված վիճակը, ես մի բան եմ հասկանում, Տեր իմ Աստված, այս գյուղերին երբ են նայելու, ու հանկարծ Աստված ասեց՝ դուք նայեք, ասեց՝ Տեր Աստված, որ մենք կառավարություն չենք նայենք, որ մենք կառավարություն չենք այստեղ, որ գանք ինչ-որ մի բան անենք, ու հանկարծ Սուրբ Հոգին ինձ ասեց՝ գիտեք, կառավարությունը իրա գործված, բաղված, բայց կառավարություն չի կարող ես երեխաներին ուրախություն բերի։ Եվ գիտեք, այնքան ուժեղ է, երբ որ մենք տեսնում ենք մեր երիտասարդները գնում են, ներկվում են, ծաղրացույց շորերն հագցնում, այդ երեխաներին տանում են նկարելու իրերը, նկարում են կամ մի բան անում են, եւ գիտեք, իրականում մաստարցեք, ինքներդ նույնպես գնացեք, մենք հիմա որոշել ենք ամեն ժամանակ գնում ենք, տարբեր ծրագրեր, որ անում ենք, գիտեք, մտեք մի ծրագրի մեջ եղեք, ես երեք մի ազնավության հետ էի խոսում, այսինքն դուրս ծառայությունից հետո դուրս էինք եւ ման էին գալիս, այնտեղ մարդիկ կային, որ քնում են, դուրսը քնում են եւ նասնա Հայաստանում Երևանում ցես մարդիկ կան, ասում մենք անուններն ենք գիտենք, այս մարդը էս, այս մարդը էս, ասես բա որտեղից, ասի որտեղ մեր երիտասարդները առավոտյան ժամը 5-ին իրանց ժամանակա ժամանակ դեսնեն գնում են եւ իրանց գիտեք իրանք իրանց տունը գրեչկա են սարքում, ինչ որ նրբերշի կա են սարքում, տանում են, բաժանում են նրանց, ես հավատացած եմ, որ Աստված իրականում հրաշքները անում մեր կյանքում, եթե մենք շատ ակտիվ ենք, մենք շարունակելու ենք իրականում մեծ պատուգ բերենք մեր գյուղերում, ամեն մեր գյուղերում, եւ դա իրականում մեծ, ես չեմ կարող ասեմ դա ծրագիր է, ես սա ասեցի, սա ծրագիր մի կոչեք, սա մեր կյանքն է, որ մենք պետք է անենք, մենք պետք է շարժվենք, եւ գիտեք, մի գուցե սա իրանք կոչեն զում, բայց ես դա զում չեմ կոչում, ես կոչում եմ ժպիտ գյուղերին, հասկանում եք, դեր զումը կարելի ասեմ, եւ զում անենք, լավ ժպտանք, շատ լավ կլինի, բայց փարտ իրոջը, որ այս գործերը անում ենք մենք,
գիտեք, ես երեկ վերադարձա, ասեմ մեկ շաբաթ ես այստեղ չէ, բայց հրաշալի ժամանակներ ունեցա, ասկսեցի Օդեսայում, Օդեսայում եւ այնտեղ մի քանի եկեղեցիով հավաքված կոնֆերանս ենամ, բայց ամենակարևորը, որ իմ լավ ընկերներից մեկը, իմ լավ ընկերս որոշել էր ամուսնանալ եւ ես պետք է պսակատրե, հետո գիտեք, բացի նրանից, որ ամուսնանում էին, նրանք որոշել էին նույնպես պսակադրություն անցկալ, այսինքն պսակադրությունից հետո իրենց մեղրամիս անցկացնել Հայաստանում եւ մեր շատ հայտնի սիրված Վազիմ Սիդիրոն քրեա կնոջը այսօր այստեղ եկեք ծափարենք նրան։ Շրջվեք ձեզ տեսնեն, давайте повернитесь, чтобы вас видели. Փառք Իսուսին։ Այսինքն Հայաստանում էլ մեղր կա, մեղրամիս Հայաստանում անցկացնում են մարդիկ։ Փառք Տիրոջ, հալելույա։ Եվ հրաշալի էր նրանց պսակադրել եւ կոնֆերանս անցկացնելը, կոնֆերանսից հետո մի քանի եկեղեցիներով հավաքված են, Տիրոջ ներկայացնում այնքան ուժեղ էր իրականում այդտեղ։ Ես մի անգամից գիշերը ինքնաթիռ նստեցի եւ գնացի Նովոսիբիրսկ, Նովոսիբիրսկում հովական էր, հովական ծառայություն էր եւ այդտեղ հավաքվել են հովիվներ եւ ավակները դա ճամբար էր, Չինաստանից էին եկել հովիվներ տարբեր տեղերից, իրականում վկայությունները թե աստված ինչ անում, դա հրաշալի էր։ Վրա վրա ասես ոնց ասած հենց եկա, երեկոյան արդեն ծառայություն էր, հաջորդ օրը երեք հատ ծառայություն էր եւ դրանից հետո գնաց նստեցի, գնացի ամենակարևոր տեղը, որ պետքա ես գնա Աչինս։ Դուք ասես որտեղ է Աչինսը։ Ես էլ իրականում չգիտեի այդ որտեղ է Աչինսը։ Երբ որ դու Աչինսկում լինես, ով է եղել Աչինսկում։ Այնքան լավ եմ, որ ես մենակ եմ եղել այդ։ Ուրեմն երբ որ ես մեկ անգամ գնում եմ, առաջի անգամ երբ որ Աչինսկ եմ գնում, ես հիմա կբացատրեմ որն է Աչինսկը, առաջի անգամ որ Աչինսկ եմ գնում, մեր անձնագրայինը անցնելուց, նայում եմ իմ անձնագիրը, գիտեք Ամերիկայի վիզան իմ մոտ մուլտին բաց է, Եվրոպան բաց է, եւ նա ասեց՝ ուր եք գնում, որտեղ ճանկա, ասեցի Աչինսկ, մեկը նա ասաց՝ դա Եվրոպայում, ասեցի չէ, ասում է որտեղ է, ասի Ռուսաստանի շատ հյուսիսներում պետք է գնաս, հետո մեքենայով գնաս, ասում է զարմանում, այսքան վիզա բաց է, դուք Աչինսկ եք գնում։ Եվ գիտեք իրականում, բայց այդտեղ մի բան կա, ինչի Աչինսկը դարելա տենց հայտնի, Երևանի եւ մի գուցե հաջորդ ծառայության ես ցույց կտամ նկարներ նրանցից, որովհետեւ դա շատ էժան տեղ է, որը բայց որտեղ շատ անկյունում է գտնվում, ամեն ինչ էժան է, որ այնտեղ լինում ես, թվում է թե դու գնացել ես սովետական միության 80-ական թվականները, հարսանիքը, շորերը, թե ոնց են մարդիկ ապրում, մինչև այսօր դեր գիտեք խանութները փակում են, տերերի ժամ ունեն, որ փակում են, չասելու, ամեն ինչ տես ա, ժամանակին փակվեն, ժամանակին բացվեն, դու գնես կոմունիստական իրականում այդ երկիրը, բայց այնտեղ քանի որ շատ էժան էր եւ քաղաքիկը, քաղաքապետը բոլորը բաց են, քաղաքապետին փրկելու համար, առաջին վերականգնողական կենտրոնները դեռ սկսվեցին, մի կենտրոն, երկրորդ կենտրոն, երրորդ կենտրոն, եւ այնքան թռնամուլներ այդտեղ վերականգնվեցին, որ դա դարձավ նրանց կենտրոնը, հետո եկեղեցի սկսվեց, իսկ հիմա բոլոր սովետական միությունից այդտեղ բալի ամեն տարի այդ նախկին ծննդամոլները որպեսի Ղարաբաղի քիրոջը եւ այդ կոնֆերանսին ես գնացել եմ Ղարաբաղի դա գրեթե քանի օր էր մոտ 3500 հոգի 3500 հոգի բոլորը նախկին սենց աղջիկ տղա երիտասարդություն էր ավելի շատ գրեթե դրանց Ղարաբաղություն ամեն ինչ որպեսզի ես կարողանամ դա հաջորդել հաջորդ ծառայության ժամանակ ցույց տամ բայց այնքան ծովված իրական միացել լինել եւ երբ որ դու տեսնում ես հնարավորությունները ես իրականում ոչ մի ներդրումների հարցում դինեմ դա մեկը պատմում է որ ոնց է կապաղան եղել քելը կտրվել է եւ ոնց է մահից նրան փրկել եւ հիմա նրան ծառայությունները նման են կողմերը թե ոնց է ընտանիքներ կազմել ընտանիքները ինչ է եղել մեկը պատմեց որ նա շատ արել այդ դերը եւ պետք է մնանալ ասում է Ռուսաստանում այդ ժամանակները շտապությունը եւ դիտել ծնողը չի գալիս ասում է կողմերը ես շտապությունը չի եղել դեռ ծառայած ստացել եւ դեր իրականում բժշկել ամեն ինչ ծառայողը այդ ամենը շուտ տեսնում է իրականում ու ձերքերը ծածկում է բացանալ եւ Ղարաբաղի դիրոջը Ղարաբաղի դիրոջը այնքան հզոր է այնքան լավ է եւ այդտեղ են ծառայությունը վերջացրեցին հետո հովական հավաքույտ ունենք մինչեւ վերջերը որ ասեմ մինչեւ վերջ մինչեւ գիշերը ժամը 2-ը դրանից հետո ստացին դատի եկա Երևան որպես հաստատ երեք ծառայության եւ փոքր երեք մետր ենք դաշտի ծառայության այստեղ այսօր մենք կշտանանք այս ծառայությունը ես աշխատել մի քիչ դե ծովակացի աջոր գիրակի օրը եստեմ եթե ինձ մոտ չի կորել այդ նկարածները իրականում մենք ձեզ ցույց կտան հաջորդը որպես որ հիմա մենք ունենք դաշտի ծառայություն եւ ուսին եմ առաջացել տա կան այստեղ մարդիկ որ առաջին անգամ են եկել մեր եկել ծառայության ձեր բարձրացի դե
իրը որդի ձեզ, իսկաց որդի ձեզ, ողջունում են ձեզ, հարկասու ձեզ ամար։ Իսկան մարդիկ, որ եկել են ոչ Հայաստանից, խնդրեմ տեսնենք, որտեղից եք եկել, մենք ձեզ ողջույն գիտենք, բաղձում ենք, Օդեսայից են եկել, որտեղից եք դուք եկել։ Հայդո՞ USA, Florida, Ամերիկայից եք եկել, ողջունում ենք ձեզ, հալելույա։ Դուք Բելգիայից եք եկել, ուքեն, դու Սարատովից եք եկել, ինչա Սարատովի հովն են ունեցել Խավեզոն։ Դու որտեղ ես եկել։ Ադամ, դու Իսպանիա, Իսպանիայից եկել, դու որտեղ ես։ Արգենտինայից ես եկել։ Դու գնահատականորեն ես ունեցել։ Սիրիայից եք եկել, Տեր օրհնից ես։ Գիտեք, այստեղ է միջազգային հավաքում, որտեղից եք դուք եկել։ Բելգիայից, Ամերիկայից եք եկել, ելով Ամերիկայից եք եկել, ֆրանսիա բարձրացել։ Տերը ովքեզ ես, նրանք են Ամերիկայից եկել, հակ Հիսուսին, մոտենում են ձեզ, դուք որտերից եք եկել, Մոսկվայից, Մոսկվան արդյունքները չի հավատում, բայց ասունք հավատան, հարկ ասը դուք, Բելգիայից, Բելգիայից, հա, լսեց է, Բելգիայից, մեզ մոտենցում, Բելգիան ու Ամերիկան ամերաշխատն է, Մոսկվան, Մոսկվան, Վերջում կարեք բարձրացնել ձեզ լսել որտեղից։ Աբականից եք եկել։ Ուրեմն դուք գիտեք որտեղ աչքը։ Ինձ ասացին, որ մի քիչ մեքենայով շարժվես, հաստատ աբական կհասնես այնտեղից։ Հարկ Հիսուսին, հալելույա։ Աբականից կա ժամանակ մեր մոտից շատ են սովորում աբականում, այնտեղի դպրոցում։ Որտեղից որ եկել եք, Տերը օրհնի ձեզ այսօր, գերբնական օրհնության մեր ծափարությունները ձեզ։ Ողջունում ենք ձեզ այսօր։ Հարկ աստծո ձեզ համար, հարկ Տիրոջը սիրելիներս, այսօր ես այն խոսքը, որ պատրաստել եմ, մտածում եմ քեզ օգնի, ինչ որ մի տեղ շարժվելու, ինչ որ մի բան է հասնելու, որովհետև մի բան կա, որը շատ կարևոր է մեր կյանքում, գիտեք դա ինչ է կոչվում, դա կոչվում է վերադարձ, ասենք այդ վերադարձ, ասես վերադարձ դեպի ու, ընդհանրապես դու կսկսես, որ ամեն ինչ կյանքում վերադառնում է, անկամ բամբասանքը, երբ որ արեցիք, վերադառնում է դեպի քեզ։ Անգամ խոսքը, որ ազատագրեցին, գնում է, հետո վերադառնում է դեպի քեզ։ Այս աշխարհում մի բան չկա, որ չվերադառնա, հենց ասում Աստծո խոսքը, ես ուզում եմ կարդալ, ժողովը, սկսեմ սա ժողովով առաջին գլուխ առաջին խոսքից հետ։ Երուսաղեմի թագավոր դավթի որդի ժողովոն խոսքը, ունայնություն ունայնությանս, ասեց ժողովովը, ունայնության ունայնությանս, բոլորը ունայնություն։ Ինչ օգուտունի մարդես բոլոր տարապանքից, որ քաշում է արեգակի տակին։ Մի ազգնում է, մի ազգալիս է, բայց երկիրը հավիտենական կանգնածքը։ Եվ արեգակը ծակում է, արեգակը մայր է մտնում և դեպի իր տեղը շտապում և այլ տեղ են ծակում։ Քամին գնում է դեպի հարավ, դառնում դեպի հյուսիս, դառնում, գնում է և դարձվածներով դարձյալ ետ գալիս քամին։ Ամեն գետեր գնում են ծովը, բայց ծովը չի լսվում։ Այնտեղ որ գնում են գետերը, կրկին այնտեղ են դառնում, որ գնան։ Ես է գրվածը, իսկոն էլ ծովի մոտ նստես, ու մտածես, հեսա միա չապ դնեմ ծովը կլսի, մեկ այդ ծովը չի լսկեր, որտեղ գրվածը դրված աշխարում, որ ամեն ինչ պիտի վերադառնա, ամեն ինչ պիտի վերադառնա։ Դուք ասես, մի գուցե մենք խոսում ենք Հայաստան վերադառնալու մասին, ոչ այդքան Հայաստան վերադառնալու մասին, չնայած դա էլ վերադարձ, դրան ենք անդրադառնալ, դա ամեն մարդ իր տունը ունի, ամեն մարդ իր գետերը, բայց ես այսօր ուզում եմ խոսեմ հոգևոր վերադարձի մասին, որպեսզի քո հոգևոր վիճակին վերադառնաս։ Ամեն ժամանակ գիտեք ինչ, սատանան հարձակվում է մարդու վրա և իրա տեղից շարժում է։ Ես մի հատ այսպեսի քարոզ կոչում եմ, դրեք ինձ իմ տեղը։ Մտածես ով ամ էստեղ աշարժարել, ես չգիտեմ ով ամ էստեղ աշարժարել, բայց ինչ որ մեկը հանկարծ այսպես ապրում ես, սենց իրականում տխուր ապրում ես երջանիք, հանկարծ մեր տխրությունը կարի, կեզ դեցվում է, հիվանդություն կլի, ապխատություն կլի, պարկերերը, այսպես գրկում ոգես տանում միատ տեղ դնում։ Ու մենք սես ուրատ վիճակից գնում գիտեք ու ինչ եմ դարում, տեսել եք երկրից են մտածող տղամարդու արձանում, տեսել եք։ Լսեց ուստա, մինք ասենց արը, տեսել եք, որ սենց նստած այսենց, ուշատիվ մեն։ Գիտեք, սատանան ուզում է մեզ
տանի, որպես մենք այս վիճակով նստենք։ Եվ սենց վիճակով նստում ենք, երկար մտածում ենք, բայց տյակը չի փոխվում։ Գիտեք, ինչքան է տխուր լինես, քո ձեռքերը պետք է բարձրանա, ներսի ձեռքերը հարաբանող լինես աստծուն։ Մի տղա, որը ինձ աչիսքում վերում էր ճանապարհ դնելու, իմի պատմությունը իր կյանքից վկայացնում, նա բիզնեսմեն էր, ունես Love making a scanner for it, and yes, as Miki Spokanki Vacation Tuna, Naki Kabramola, the Totera of Sena, Barsa Sena, Interakin, and Yarit Sanotan Sena, and Kitron, Percha, Eto, almost not selling it, Amen's love, Yemas Makinesic. Setting Kashmir, Arachin, Ladan Genetic, Asma, even Arachin, Ladan Genetic, Urafatsa, and Arachin, Ladan Menkune, Yes, Kinis Hadir, Petra Yerhonen. Ladder was part of Divandanos, yet Divandanos spits. Yet for part of Divandanos, I'm not sure. He's on the set of his classes, yes, he's for the Divarutsuneka, he could say Kisarian Akumov, Hanika Yerekari, one of the Divarutsuneka from the very time, but Michel Bama is for saying, he is a full Nazi tune. The full Nazi tune, yes, tune on the starts and maintenance for let's see, yes, tune on the starts and Disha Woods, which has said Matatsune, et al. Et al. Հետո առավոտյան դուրս եկավ, որ նա դրան մեքենան չկա, մեքենան գողացել է։ Ասենք դեր Աստված, ես ինչ կատարվում, ձեր ասում եմ, սենց հիասթափված, տխուր, գնում եմ ասում, հիվանդանոց եմ մտնում, տեսնեմ ինչ որ մի բան փոխվել է, թե չի փոխվել, և զանգա գալիս։ Զանգա գալի վերցնում եմ, ասում մենք փոքրիկ խանութ ենք բացել, պարտով վերցրել ենք ասում իրերը և դրել ենք վաճառքի, որպեսզի վաճառվի, դա կոչվում է մեր բիզնեսը։ Եվ հանկարծ զանգ եկավ, որ խանութը թաղանել են, գիտեք նոր ժամանակ, որ մարդ հոբի վիճակի մեջ են գնում, գիտեք հոբի օրերն է իրականում, որ ամեն մեկը զանգում է, դուք զգացել եք, որ այդ վարդը սկսվում է, դու լավ զանգ չես սպասում, ինձ զանգ գալիս է, միացենց մի բան գալիս ասես։ Եվ ասում է, խանութը թաղանել են, ոչ մի բան չի մնացել։ Ես ասում եմ, մի անգամ ես փոթացվեցի, գնացի տուն, այսպես նստած եմ ասում Տեր Աստված, ինչ անում, հանկարծ ծնկ հոգին ինձ ասում է, լսի, դու չպետք ես գործես, դու քեզ պետք է վերադարձի այն վիճակին, որը երեք շարաչով կար։ Երեք շարաչով ես ոչ մի բանը չկար, եւ դու փարաբանով ես։ Ասում եմ, հաստից են ձեռներս երեք, լինում է չէ՞ պայ, որ ձեռքերը ժանգոտած են, այսպես բարձրացնել ես։ Այսպես հաստից ձեռքերս ասում բարձրացրեցի ասի, Տեր Աստված, ես քեզ փարաբանում եմ։ Ինչ է լինի, մեկը դու իմ Աստված ես, ասում ես սկսեցի գույն աղոթել, աղոթում եմ, մի հատ ուրախությունը լցվել է, փակ են տալիս Տիրոջ, ասում եմ, միևնույնն է, դու իմ Աստված ես, ես առաջ թմրամոլ է, ես առաջ կոպեկ փող չունե, ոչ մի բան չունե, հետո ես բադան արա, այդ դու նույն Աստված ես, մեկը ոչ մի բան չի փոխել, էլի կարվե, էլի սենց կլեն, և ասված ես, իսկ վերկացա գրացի ոստիկանություն, որպեսի չէ ասում գնացի հիվանդանոց, ես որպեսի տեսնեմ առաջին ինչ եղավ երեխան, դրում է հիվանդանոց և ասում գիտեք ինչ հրաշ կատարվեց, ասում ինչ հրաշ կատարվեց, ասում քո երեխան նորմալ ծնվեց, քո երեխան ամեն ինչ լավ է, ոչ մի վատ բան չկա, և ասում ուրախացած ես, գնում եմ, սա վերջը չէ, սպասեք, ես ծավալուսեմ, ասում գրեմ ոստիկանության, որպեսի գրեմ, որ իմ մեքենան գողացել է, և մի ընկեր եմ հանդիպում, իմ ընկերներից մեկ, աշխարհում ընկերներից մեկն է, հանդիպում այդ ընկերոջս, և ասում եմ, հարց եմ տալիս, ոնց ես, ինչ ես, բազմամյա թուղթ պետք է բերի այստեղ ոստիկանության, մի տարիա չեմ կարող բերում, հիմա եմ բերել է թուղթը, դու ինչ ես, ասում դե մեքենաս գողացել, ասում ոնց գողացել, ասում այո, մեքենաս այդ դիշերը փողոցից գողացել, ասում քո մեքենան իմ հայատուն կանգնածա։ Ասում ես եմ ասում, ինչի՞ ես մեքենա բերես դեռ կանգնածրել։ Թե դու ես գողերը գնացել մինչև այդտեղ, թողել են ու մեքենան դից փախել են։ Ասում եք, մենք մի անգամից ասում ենք, այսպես գնացի դեռ ընկերոջս հետ, այդ մեքենան տեսակ իհարկե ասում, այդ զամոկ ամեն ինչ կոտրված է, զամոկը կոտրված է, եւ ասում է, տեսա մեքենան, բայց ուրախացա, որ ամեն ինչ կա, եւ ընկերս հանեց ասում, ինչ որ ինձ գուր իրան գումարորդնեց ասում, ազատպես լինում ասում ես բան, որ դու ուզում ես մեկին փոխտաս։ Ասում այո, դինում ասում, այդպես ես ուզում եմ քեզ փոխտամ։ Ասում եք, գումարը հերիք է ծնտա բերել, հիվանդանոցին հերիք է մեքենան սարքելու, ամեն ինչ ես այնքան ուրախացած արդեն մոռացել եմ, որ խանութն եմ թալել ու հանկարծ զանգա գալի ոստիկանությունից, գիտեք մենք բռնել ենք բոլոր գողերին, որ ձեր խանութը թալանել են ասում։ Եվ ասում գրանից հետո միատուրի զանգա գալի այն մարդը, որից մենք պարտքով վերցրել ենք, այդ ամեն իրերը, որպեսի վաճառենք տանք, և ասում եմ, գիտես, ես լսել եմ, որ ձեր խանութը թալանել են, ասում եմ, ոչ, մենք արդեն գտել ենք գովերին, ասում եմ, կապ չունեմ, մեկ է, ես զանգել եմ, ասում եմ, որ դուք ինձ ոչ մի բան պարտք չեք, պարտք Հիսուսի։ Գիտես, իրենից, երբ որ դու վերադառնում ես հոգևոր այն դիրքին, որտեղից ընկել ես, ես կկարդամ այդ տեղը, ասել հիշի, որտեղից ընկաս։ Երբ որ դու ունես վերադարձ հոգևոր այն դիրքին, իմացի ամեն բան փոխվում է քո կյանքը։ Ամեն,
ամեն մեկս պետք է վերադառնան, գետերը վերադառնում են, ջրերը վերադառնում են, ծտերը վերադառնում են, վերադառնում են հոգևոր այդ վիճակին։ Գիտեք, իսկ որ Աստծո խոսքը ասում է, նայեք ծտերին, ինձ նայեք, ամենը վերադառնում են։ Գիտեք, ինձ համար զարմանալի է տարագիլները։ Գիտեք, այդ տարագիլները իմ ընկերս ունի արտաշապում, չի պահում, նրան տալիս են։ Միացեք, սյունք ասյան վրա արագիլի բուննա, և այդ արագիլները միշտ վերադառնում են։ Ասում ես, ձվեր ինչ ասում, նրանք չխում են, ուր, տակ երկրները։ Գիտեք, երբ որ առաջացվեն տակ երկրները, մենք մտածում ենք Աֆրիկան է դա երևի, բայց հիմա տուրիստական կազմակերպությունները մեր աչքերը բացել են, գիտենք, որ տակ երկրները շատ են, այդ ուր են գնում, թե գիտենք, թե արագիլները չխում են Ավստրալիա։ Մի հատ հարց ես տալի, այդ արագիլները, այն մարդ էլ ինչի ես վերադառնում, մենակ մնապակ դե հա։ Մտածես, այն մարդ, դիրեք, քեզ պետք է այդ Օսկանոս կտրես անցնես, ու էրի գաս արտաշատ, արտաշատ ես տոմպիվան նստես։ Ով այստեղ արտաշատ ես, վերադարձեք արտաշատ, հատե մի բան կար։ Վերջը այդ արագիլները վերադառնում են, մտածում ես լսի Ավստրալիայում ես մնա, քեզ պետք է ճանապարհը կտրես, հասնես, գնաս, գաս։ Գիտեք, ես չգիտեմ նրանք ոնց են մտածում, նրանց ուղեղը ոնց է մտածում, դե գիտեք, ինչ նրանք երևակայել տնտեսությունից կախված չեն, թե ինչ տնտեսության մեջ են, ոչ է տեսարանից, որ ինչ-որ տեղ օվկիանոսին նստեն ու նայեն կամ բան, ինչ-որ մի բան կա, որ նրանց վերադարձանում, գիտեք, նրանք վերադառնում են իրանց այն վիճակին, որտեղ միգուցե ծննդաբերել են, միգուցե լավ են իրանց զգացել, միշտ գիտեք, ոչ թե մարդուն ձգտում է, ձգում է ինչ-որ շեն կամ ինչ-որ կերակուր, չնայած այդ հիմա մի քիչ ժամանակներ, որ փոխվել է, մարդկանց կերակուրն է ձգտում վերադարձի, բայց կան մարդիկ լավ հիշողությունները, որ այստեղ ես զբոսնեցի, այստեղ ես եղա, այստեղ ես հանդիպեցի ամուսնուս, այստեղ ես ապաշխարեցի, այստեղ ես հոգևոր լցվեցի, այդ հոգևոր վիճակներին վերադառնում եմ, այդ հոգևոր վիճակները։ Հիմա նայեմ իմ արագիլներին և զարմանում եմ, ասեմ, լսի, ինչի նրանք այդտեղ չեն մտնում, ու դու պատկերացնում ես, ինչ որ մի բան կա, Աստծո խոսքը ինչի ասում, նայեք ծտերին, չէ, ուրեմն վերադարձի մեջ ինչ որ մի կարևորություն կա, կարող են իրանք մնալ, բայց այդքան կտրում են, բայց գիտեք, երբ որ ծտերը գնում են այնտեղ, և հետ են վերադառնում, նրանք են նույնը չեն, նրանք արդեն ուժեղ են, նրանք արդեն զորավոր են, նրանք արդեն քամիներ են հաղթել, նրանք ամեն ինչ հաղթել են։ Գիտեք, նույնպես ես վերադարձի մասին, որ խոսալ, կա մի ձուկ, այսպիսի ձուկ է կոչվում, սալմոն է կոչվում, անգլերենում դա սալմոն է կոչվում, այդ սալմոն ձուկը դա համարվում է երևակայի թանկ ձուկ, շատ թանկ չի, բայց թանկ ձուկերի մեջ է մտնում այդ ձուկը, և ավելի շատ ինքը ռեստորանային ձուկ է համարվում, ուրեմն նա կարմիր է, բայց ոչ թե կարմիր շատ ձկներ կա, որ իրա միսը կարմիր է, բայց գիտեք ինչ, դա հետաքրքիր պատմություն է, ինչի է ինքը այդքան հայտնի, որտեղ նա ծնվում է Եվրոպայում, Եվրոպայում ծնվելուց հետո դա Նորվեգիայի գետերիներ, Շվեդիայի մյուս տեղերը ծնվում է, հետո օվկիանոսը քաղցը ջրերի մեջ է ծնվում իհարկե, բայց դա հրաշք ձուկը, հետո օվկիանոսը անցնում է, տպում օվկիանոսը անցնում, գնում է հասնում է Ալյասկա, Ալյասկայում ապրում է, Ամերիկայի Միացյալ Նահանգներ է հասնում, այնտեղ ապրում է, և հետո վերադառնում է այլ օվկիանոսով Նորվեգիա, այնտեղ ձուկը գնում, այսինքն Իկրայա գնում այնտեղ, և հետո սատկում է։ Մտածում ես, լսի, ինչի վերադարձա, այն է մնայր այնտեղ, նույն ջուրը այնտեղ կար, նույն ամեն ինչ այնտեղ կար, ինչի է այդ ձուկը վերադառնում իր աղբյուրներին։ Եվ գիտեք, միգուցե և դա է պատճառը, որ դա թանկ ձուկ է, որտեղ բնավորության վերադարձունի։ Այսօր մենք սիրում ենք վերադառնալ տուն, այսօր մենք սիրում ենք վերադառնալ մեր բնակարան, այսօր մենք սիրում ենք վերադառնալ, եւ գիտեք, ովքեր են ապրում թափառականները, ոչ թե դրանք այն մարդիկ են, որ սոցիալական վատ վիճակի մեջ են, որ այն դրանք այն մարդիկ են, որ դուրս են գալիս, որ չեն սիրում վերադառնալ ոչ տուն, ոչ մի տեղ վերադարձ չեն ուզում ունենալ, բայց մենք ինքներս սիրում ենք վերադարձներ ունենալ։ Ուրեմն, երբ որ մենք վերադառնում ենք, հիշեք արագիլներին, հիշեք ծնկներին, ամեն մեկը ունի իր վերադարձը։ Այսօր տիրոշ կանքն է, որպեսզի դու վերադառնաս հոգևոր այն վիճակի մեջ, որտեղից ընկել ես,
Այսօր Տիրոջ կանքն է, որպեսզի դու վերադառնաս այն օծության մեջ, որ մեղից դուրս ես։ Այսօր Տիրոջ կանքն է, որպեսզի դու վերադառնաս այն եկեղեցի, որտեղից իրականում նեղացել ես։ Այսօր Տիրոջ կանքն է, որ դու վերադառնաս այն դայդիքի մեջ, միգուցե ինչ-որ մեկը քեզ նեղացրել է եւ դու նստած այդ մարդու վրա ես լարված, մտածում ես այդ մարդու դեմ, միգուցե ժամանակ ներես այդ մարդուն։ Գիտեք, եթե որ ասենք սիրի փոթշտամիներին, շատ ական եք մտածում, դես սիրում եմ, իսկ որը սիրես այն մարդու, որ քեզ այս վիճակի մեջ է դրել։ Իրականում սիրես ու գնահատես այդ մարդուն եւ վերադառնաս քո իրականում այն օծված վիճակի մեջ նույնես։ Եկեք կարդալ մի քանի տեղեր Աստծո խոսքից եւ սա մեզ օգնի։ Սննդոց 3:19 Սննդոց 3:19-ում գրված է այսպես. Երեսիդ քրտինքով հացը տուտես, մինչև որ հետ դառնաս դեպի երկիրը, որտեղ նրանից առնվեցար, նրա համար, որ հող է, դու դեպի հող են դառնաս։ Այստեղ Տիրոջը Տեր ասում է, որ պիտի վերադառնաս դեպի հողը, երեսիդ քրտինքով հացը տուտես եւ հողը վերադառնաս։ Գիտեք ինչ, հողը ինչ որ մի բան ունի, եւ մեր մարմինը իհարկե վերադառնալու է դեպի հողը, եւ ինքը հողը դառնալու, բայց որտեղ պետք է վերադառնա մի հոգի։ Իսկ այդ ոչ ստեղծվեց մարդը։ Մարդը ստեղծվեց Աստծո պատկերով, նա Աստծո պատկերով ստեղծվեց։ Գիտեք ինչ, Աստված նրան հրաշալի ձևի ստեղծեց, Աստված նրան եւ նրա մեջ օդ փչեց, եւ նրա մեջ հոգի փչեց, եւ մարդը կենդանություն ստացավ։ Հիմա այսօր մենք ունենք մարմնական խնդիրներ, բայց մենք նույնպես ունենք հոգեվոր խնդիրներ։ Եթե մարմինը հողին է վերադառնում, ապա մենք հոգին պետք է վերադառնա իր տեղը, իր օծությանը։ Շատ անգամ մենք վախեր ունենք, օրինակ ես նայում եմ Սաուլի կյանքին, գիտեք ինչ եմ տեսնում, գիտեք դժվարտ մարդ է Սաուլը, նա սկսեց Տիրոջ ներկայությունը վերջացրեց իր էգոիզմով։ Լսի, մտածում ես, այս Սաուլ, քեզ այս ոչ ոք թագավորությունը չի գողանում, դե թագավորը հետո Դավիթը կդառնա, կբարձրացնի փոքր տենս տասներ, ամեն ինչ լավ կներ, եթե Դավիթի նման օծյալ կներ փոքր, ոչ մի խնդիր չի ունենա, ոչ մի պատերազմ չի ունենա, չէ, պետք անպայման նախանձի, անպայման մի բան դրանների։ Մտածում ես, Սաուլ, քեզ կարող օծյալ մեջ վերադառնաս, իրականում Աստծուն խառնաբարես, իրականում Տիրոջը երկրպագես, Աստծուն ես, դու չես կարող, ոչ պետք է անպայման գնար միտեղ, որտեղ Սատանան իր նախանձով տարել է, նախանձով տարել է եւ դրել է այնտեղ, այդտեղից հետո նա դուրս չեկավ։ Ես տեսնում եմ շատ օծյալների կյանքում, գիտեք ինչ, աստվածաշնչյան օծյալների կյանքում, իրանք ընդունում են խնդիրների մեջ եւ այնտեղից երբեք դուրս չեն գալիս։ Պարզ Տիրոջը, որ Դանիելը հարուստների կողմից դուրս եկավ, Սետրակ Միսակ Ավետնագովը քրակից դուրս եկավ, Պարզ Տիրոջը, որ իրականում այդ դուրս գալու ճանապարհը կար, եւ ես այսօր քեզ ուզում ասել քերիս, ուղղաց ասեմ, բարի լուր ասեմ, որ քեզ այսօր դուրս գալու ճանապարհ կա, քեզ այսօր օգտվելու ճանապարհ կա, վերջը չի, չգիտեմ դու քանի տարեկան ես, բայց ամեն ինչի վերջը չի, եթե դու այսօր ունենաս վերադարձ, ով է հիշում այս ժամանակները, որ դու երջանիկ ես, Տեր քեզ այցելել է, դու մկրտվում ես կամ այցելված ես, ապաշխարել ես, լավ վիճակ ես, ով է հիշում այս ժամանակները, լսի, կար այսօր ժամանակ վերադարձի, եւ այսօր մենք վերադառնալու ենք այդ դիպքի վրա։ Գիտեք առաջ միգուցե բայդին ամեն ինչ նոր է ստացվում, բայց այսօր գիտեք ամեն ինչ մտածում ես բարձրից, եթե չնիսես ունի հավատքով ապրի, Աստված չի մահացել, նույն Աստված այսօր այստեղ է, երեք այսօր եւ հավիտյանն է նույնը, Փառք Հիսուսին, եւ մեզ համար կա վերադարձի ճանապարհ։ Հալելույա։ Եթե այսօր ծտել կարող եմ վերադառնալ, գիտեք իրականում շատ հետաքրքիր նույնպես երկիրը։ Ես մեկ անգամ մի տեղ գտնում, ես շատ հոգնած եմ, գիտեք իրականում շատ հոգնած եմ։ Ես մի տեղ որտեղ ովկիանոս եմ, եւ ովկիանոսից հետո գալիս եմ, ավազը ապրել, եւ հետո գեղեցիկ իրականում խոտը, գազոններ ես տնկած, եւ ուզում ես վրան պարկես, գիտեք վրան պարկել եմ, ուզում հանգստանալ, բայց այդ գազոնները հանգստությունը չի վերցնում, գիտեք ամեն ազգի մեջ ինչ-որ մի տեղ կա, որ հանգստությունը կարող վերցնի։ Պարկել եմ այդտեղ, գիտեք ուզում եմ այդ փոքեն դրան դրասը կանաչ ամեն ինչ ցածա, գիտեք ոչ մի բան այս ոչ չի ստացի, դες է չանում ստացա, ես չգիտեմ էդ ինչ կա այս մեր սարերի մեջ, դրսը դես մեր սարերը այդ քանի կունաշ չէ, ես լսել գումի սիխորը ուսես, բայց որ պարկում ես այդ սարը, այդ քանի խանում այդ սարը, գիտեք ինչ անում, քո հողը հոգնածությունը Ովայսպա, դուք ասել եք այս միանգամից մեծ խոտը գտան դնում տերանը։ Ու դա ապոման չոր խոտը ապոման։ Այս խոտը։
Աստված արտանանք ես համար դու գրեք ինչ ասում Աստված արտանանք մենք գրեք ինչ ասում ժողովուրդ արտանանում բայց գրվածը եթե դու դառնաս այդ իրավիճակի մեջ ու դու ճիշտ ես ու դու մաքուր ես ու դու սուրբ ես Տեր արտանանք ես համար ես Տերը կօգնի քո կյանք հալելույա Սիրինես եկեք չնայեն ոչ մի դժվարությունների եկեք չնայեն ոչ մի տարապանքների դա պետք է գրեք ես ես մի բան ասեմ ամեն մեկս ունեն դժվարություններ ամեն մեկս ունեն խնդիրներ պարապանքներ բայց քիչ ժամանակ կերազանք ասեն դիրանի օրերը ես ասեմ ասես մի պատմություն եմ գրել հետաքրքիր էր այդ պատմությունը մի քանի օրս կարող եք ապագրվի դա դա պարզապես պատմություն է գրեք ինչ պատմություն էր ես հետո հասկացա որ ես տարօրինակ եմ թե չէ նստած էի մայրում, նայում էի ծիրանին ու ծիրանի մասին պատմություն է գրել։ Ինքինս էլ ասեց, ինչ ես ասում, ասում ես չգրել, հետաքրքիր նայում էի ծիրանին ու ծիրանի մասին պատմություն է գրել։ Դրանք ծիրանին նայելով մի ծիրանի է գտել կարգավորված ես եւ նրա մասին գրում էի ինչ-որ մի բան։ Դրանք ծես պատմում, առաջի դեպքից եմ գրել, որ դա ես չգրել, ես ասում եմ լավացնել, բայց լավ ստացվեց։ Ես գրում եմ այսպես, որ ես ծնվեցի ծիրանի ծառուկ եմ։ Չգիտեի ով եմ ես, եւ ինձ ասացին, որ ես ծիրան եմ։ Ես ծնվեցի ապրել եմ, ես ծիրան եմ ասում։ Ես պետք է ծայրացի մեր ծառուկ։ Գրեցի, որ ես ծիրան եմ, գիտեք, Ես գիտեմ, ես կարծա չէ, գիտեմ, ինձ համոզում են, ով եմ ես համոզում եմ, հետո ինձ վրա բացվեցին ծաղիկները, մեղուները գալիս էին, ինչ-որ բան են վերցնում, նեկտարը վերցնում են, ինձանը ստանում էին, մեղր են սարկում, փակը դրանք են ստանում և մարդիկ մեջ չեն նկատում, որ մենք դրանց մեղր ենք տալի, որ մեղրը մեզանից է վերցնում, բայց հետո ես մի քիչ մեծացա, հասկացա, որ մեղուները մեզ օգնում են կայանալ, եթե նրանք չունեն, մենք չենք կայանալ և չենք էլ աճի։ Հետո այդ ծաղիկները, որ մեզ վրա դուրս եկան, մենք այնքան սիրուն, գեղեցիկ ենք, այնքան լավ ենք, մեկպես լուսանկարում ենք, հեռանում ենք, նպատակում ենք, դրով ավելի գեղեցիկը, բայց մի օր մի այսպիսին դուրս բացան, որ ծրտավարությունը լինելու։ Մենք չգիտենք ինչ է ծրտավարությունը, այս բանը դեռ մեզ մոտ եղել չէ։ Մենք չգիտենք ինչ է ծրտավարությունը, եւ ես այդ օրը որոշեցի ապրել։ Ես որոշեցի, որ ապրեմ, ու ես մեր որոշում դիմանամ, եւ ասացի, ով որ դիմանա, նա էլ կապրի, նա էլ կմնա, իսկ ես որոշեցի դիմանալ։ Այդ գիշեր ես տեսա մի գեղեցիկ մի բան, սպիտակ, գեղեցիկ բաներ էր փակվում, որը կոչվում էր ձյուն, դա այնքան հրաշք էր, դա այնքան գեղեցիկ էր, բայց հետո ես հասկացա, որ գեղեցկությունը կոչվում է մարդ, եկել է մեզ տանելու համար։ Եվ ինքը քիչ մի ձայն է լսում, ֆուրտ այնքան սաստիկ էր, այնքան ուժեղ էր, որ կողքից հարավանքի ձայն է ես լսում, ես նրանց ասում եմ, լսեմ, դիմացեք, մի քիչ է դիմացեք, մի շուտով առավոտ է, եւ արևը կծակի, եւ անուն բան, բանի վերջը կդրվի, մի քիչ է դիմանա, եւ ես ասում եմ, թե ոչ ապրեքել ձայները պակասում, բայց ես որոշելի ապրել։ Ես որոշել եմ նրան։ Առավոտյան արևը դուրս եկավ, եւ ես ժպտացի արևին արևը ինձ, եւ հետո նայեցի կողքից, եւ տեսա, որ ներս չկա, բայց ես որոշել եմ ապրել։ Շատ քիչ են որ մնացել են այդ օրը ծառի վրա։ Հետո ինձ մեծ ցեց աճել ծառիկները փափեցին, դրում էր թե մենք մեկացանք, տեղեվացանք, ասացին դա պետք է պետք է լինի, որ պետք է դիմանանք, եւ մեր մեջ աճում էր գույզը, ես իրեն դա ինչ գույզը, հետո հասկացա, որ վերևում ու տեղում մարմինն է, բայց իմ հույսունը եւ իմ կյանքը հենց այդ գույզի մեջ է։ Անցավ ժամանակներ, մեծացա, սկսեցի մեծանալ, ապրել եւ մեծացել եմ ու մեկ օր ազգուց հետո կարդում եմ սկսեց։ Ես մի դեպք ոչ պատահեց տերևները անգամ չկարողացան պաշտպանել, որ ծնված եմ ես պաշտպանելու համար եւ ես կարկատարվեցի։ Կարկատարվեցի եւ այնքան տկեղացել եմ, որ չէի կարողանում այդ ինձ կողքից նայել։ Բայց որոշել եմ ապրել, կարկատարված տկեղ, բայց ապրել։ Հետո մենք դեռնեցինք, զգում եմ փոքր սոկը լցվում է մեր մարմինները, գեղեցիկ են, գրդին, կարմիր, մեծացան, ծորացան, և դրանից հետո հավցությունը մենք զգում ենք մեր մեջ, իմ ընկերներին գալիս հավակում են և ինձ ձերջեր կարի, որտեղ ես կարկատահարված է և մնում է ծառու վրա, ինձ ոչ ոք չէ կարողանում նկատել, որտեղ ես կարկատահարված է, բայց ապրեցի, արևին շոգտում է, բայց հետո ես զգացի, որ արևը արդեն ընջրոտում է իմ մաշկը, ուզում եմ ծակվել և իմ հոտը կթափվի ինձանից, Ես որ ես ծակվեմ, ես ուզում եմ պահել, ուզում եմ պահել, բայց մեկը ճղվեցի, պատրվեցի և իմ հոտը թափվեց ինձանից, և ես զգացի, թե ոնց եմ ես սկսում չորանալ,
եւ արաբության համին ինչպես միշտ եկավ ինձ այդ խաղալու ես սովոր եմ որ նա ինձ այդ խաղում է բայց այն նրա հետ բայց այս անգամ խաղը չստացվեց համին կոմերտերին էր մնացել ինձ այդ խաղալուց ես գետի վրա հատվեցի հիմա պարտքած գետի վրա նայում եմ ես գիտեմ սա կոչվում մամա նայում եմ դերերը ծառին ու մտածում եմ ինքան ուզել եմ երազում եմ լինել ծառի վրա հիմա նա այդ խաղում կարգուտին հիմա նա սրտի այս լինել այնտեղ այստեղ էլ դիմադրելու ոչ մի հնարավոր չկա եւ այստեղ հիշեցի որ ես որոշել եմ ապրել ես ծնվել եմ ապրելու համար այդ պատճառով ես որոշեցի ծառայել ամեն Գիտեք սիրելիներս որոշել ծառայել այսօր դու որոշել ես որ վերջացել թե որոշել ես ծառայել Դեր մեզ հավիտյանը կանչել ապրել, գիտեք մի ծինան, որ որոշել է պարկը տարողեր մուսմիսը, որոշեց ինչ-որ մի ծար դարա, որպիսի մարկաս ոգտություն և ոգտություն բերել, չնած այդ որը, որ ես գրեցի, ես գիտեք ինչ ասես եմ, իմ աստոց հետաքիտի է, որ կարել է նել ծիրանում ու ինչ-որ մի բան, չնած ասեմ ձեզ այդքան էլ ծա ծիրանի կյանք չի, ծիրանը այդքան էլ տեղ չունի, որ այդքան մտացի, ես ասեմ ձեզ որսը պարզապես ես ուսում եմ մարդու կյանքի զուգահեռ բերել, զուգահեռ անցկացնել մարդու կյանքի հետ, որ ինչ-որ կատարվում է մարդու հետ նույնպես, բայց գիտեք ինչ միշտ եմ վերադարձ կա, անգամ եթե հող ես վերադառնում, պետք է պտտում ունենաս, եթե պտտում ունենաս, պետք է բերես։ Ես մի տեղ եմ կարդալ, մի քանի տեղ եմ կարդալ ձեզ վերադարձի մասին, եթե ասեմ ամենակարևոր տեղերից մեկին։ Գիտեք, նույն հողը 22-23-ում գրում այսպես. Եթե ամենակարողին դառնաս, երկը շինվես, եթե անորոշությունը հեռացնես քո վրանից, գրված է, եթե ամենակարողին դառնաս, կշինվես, ասա կշինվես, ով ասում հոգևոր ծնվի, հոգևոր բարձրանա, գիտեք ինչ ասում, դարձիր, վերադարձիր ամենակարողին, գիտեք անպայման չի, իհարկե մեծնել է հեռացնում դիվոճից, բայց ամենակարևորը չի, գիտեք ինչ, միշտ չի, անպայման չի, որպիսի դու մեղ գործած լինես, կարող է այդ իրավիճակը, հոգևոր իրավիճակները, քեզ հեռացրած լինեն, այսօր պետք է դառնաս եւ ասես Տեր իմ Աստված, ես գալիս եմ քեզ, գիտեք եթե մարտուցում, եթե մարտուցում փոխում ստանում, այն ժամանակ որ պարզապես դատարկա, ոչ դիտքն ու եկեղեցում ոչ մի բան չունի, պարզապես ասա Տեր Աստված, ես օգնում քանը, ես ոչ մի բան չունեմ եւ այդ ժամանակ Աստված ընդունում է, բայց եթե որ արդեն ամեն ինչ կա, դիտքը կա, մեծը կա, գիտեք ինչ գիտե ասում ես որ նոր ասեցի չթողես, եսի չունի, ես ասում եմ հավատացյալ եմ, ես քան տալի, եսի թողը տանե ինչը Պարսապես, ձերքեն պարսասը դիրոչ, ասատեր իմ ասված, ես առաջվանն եմ, դատարով, առանց ոչ մի բանի, կանգնել եմ քոնոչ, ես վերադառնում եմ այս իրավիճակին, ոնց որ Դանիելը վերադառնում էր աղոթքին, ոնց որ Հիսուսը վերադառնում էր աղոթքին, վերադարձի եւ քարաբանի տիրոջը, եւ կտեսես տիրոջ քարքը, կսկաս, գիտեք, նետեսել մի ուրիստեղ են կարտում ձեզ, շատ հրաշալի տեղեր, ու նույնպես, Ուկաս ավետարանում, նույնպես նշում է, որ վերադարձը բերում է զբաղվածություն։ Գիտեք այստեղ ասված, երբ որ դու մտնես քո տունը, գիտեք ինչ անորոշությունը դուրս արա քո տնից, երբ որ դու վերադառնում ես, ուղղակի դու պետք է ոչ թե դատարան վերադառնաս, այլ պետք է վերադառնաս ծառայության մեջ։ Ամեն ծառայության մեջ պետք է վերադառնաս, ինչ որ իբան պետք ասես, Ուկաս ավետարանի մեջ, հիշում եք, որ Պետրոս ասեց, «Տեր իմ Աստված, ով որ քեզ ես չեմ կերնի»։ Հետաքրքիր է, Ուկաս 22:32 գրված այսպես, Ուկաս 22:32-ը բայց ես հավատացի քեզ համար, որ կհավատքը չպակասի, եթե դու եթե դառնաս եղբայրների հաստատի, լսեք այս քսիկ բանը գրած այստեղ, Պետրոսին ասում է, ես հավատացի Պետրոս քեզ համար, որպեսզի դու չվերջանաս, եթե որ դառնաս եղբայրների հաստատի։ Գիտեք ինչու ասում եղբայրների հաստատի, սերվիս այսօր ցավ նույնպես քեզ է վերաբերվում, անկման մեջ ազնվություն, վերադարձի մեջ կա մտաններ, գիտեք եթե որ ծտերը, կարապները վերադառնում են, մեր սեփականները երբ որ վերադառնում են, երբ որ ծիծեռանքները վերադառնում են, նրանք առաջվանը չեն, նրանք արդեն մտավոտված են, գիտեք ով մտավոտված չի, ով չունի փորձառություն հավերը, որ երբեք չեն վերադառնում, բայց նրանք վերադառնում են, եւ երևակայ նրանց միս ուտել հնարավոր չի, որ դա ծիծա, եթե դու մի բանի մեջ ընկել ես ու վերադարձա, դու արդեն փորձառու մարդ ես, Պետրոսին ասի հաստատի եղբայրների, գիտես Պետրոսը դրանից հետո ինչ պետք ասել, ասել ես ուրացա, դուք էլ չուրանաք, մի գուցե դու հիվանդացել ես, երբ դրսվել ես,
Եվ դու ասում ես, «Այ այդ ինչ օրեր ես հասկացեցի քսերերից գլուխը բռնելու համար, չիտա գրեք ինչի համար, որ գտնես մի հիվանդի, որ քո հիվանդությունից հիվանդ է»։ Եվ ասես, «Ես վերադարձա, ամեն ինչ լավ է, ես գիտեմ, քեզ ես հասկանում եմ, եթե դու կորցրել ես, ամուսնուդ երեխայի ինչ որ մեկի, եւ հիմա տերը քեզ վերականգնել է, դա նրա համար չի, որ ասես, «Դա ինձ հետ պատահեց», դա նրա համար է, որ այդ փորձառությունը օգտագործես, գնաս մեկին, որ կորցրել է, իր անտանիքի հարազատներից մեկին, եւ ասես, «Գիտես ինչ կա, ես եմ քո վիճակի մեջ, բայց տերը ինձ վերականգնեց, եթե դու մի բանի մեջ ընկած ես եղել, մի գուցե դու պարտքերի մեջ ես ընկած եղել, դու վերականգնվել ես պարտքերից հետո, գիտեք ինչ եք ես համարակ, որպեսզի մեկին ասես, ես քո պես եմ, բայց ես վերադարձա, մի գուցե դու բիզնես ունես, բիզնեսը չես ստացվում, ինչ որ փոսի մեջ էր ընկել, ամեն մի բիզնեսմենը փոսի մեջ ընկնում է, հետո այդ փոսը լցվեց, գիտեք ինչ համար լցվեց այդ փոսը, որ օրերից մի օր դու կաննես և ասես, ես ընկած եմ, ես վերականգնվեցի, դուք էլ կարող եք, Պետրոսին ինչ Հիսուս ասես, երբ որ դառնաս, որտեղից Պետրոսը պիտի դառնաս. Սերիս որտեղից պիտի դառնաս, ուրացման վայրից, որտեղ Հիսուսի կողքը դառնալու տեղ չկան, արդեն Հիսուսի հետ գրանա ասես նա մարգարեության ասես Պետրոս, մինչև հավեցի խոսած դու երեք անգամ ուրանաս ես, դրանից հետո իհարկե ասում ես ժամանակին ասում Պետրոս ես առաջացի քեզ համար որ շմաղվես, երբ որ դու կդառնաս, Պետրոսի համար ինչ էր առաջում, Հիսուսը տեսել է Պետրոսին ուրացումից հետո ինչ կկատարվի նրա հետ, գիտեր նրա ծանր վիճակ եւ առաջացների մաս մաս պահպանի նրան այդ վիճակի մեջ, ասես կգնես դու այդ վիճակի մեջ, բայց երբ որ կվերադառնաս հաստատ իր եղբայրների, որ նրանք այդ վիճակի մեջ չեն գնել, եթե մի տեղ ընկածես եղել սիրելիս, դա կոչվում ասա փորձառություն, օգտագործի քո փորձառությունը ուրիշի պետության համար, հալելույա, իմացի այստեղը քեզ է վերաբերվում, երբ որ դու վերադարձար քո ընկած վայրից հաստատ իր մյուս եղբայրներին, որ նրանք չեն գնել, Հիսուս Քրիստոսի անունով, ամեն, հալելույա։ Գիտեք, երբ որ վերադառնում ես ավելի մկանոտված ես, երբ որ վերադառնում ես ավելի ուշեր ես, երբ որ վերադառնում ես ավելի զորավոր ես, դու առաջվանը չես, դու իրականում հզոր ես դառնում։ Ովսեն գրի այսպես, ովսեն մարգարեությունը, հրեշոնի մի զորավոր ձևի է գրվում ովսեն, ովսեն 12-7, երբ դու քո աստծուն դարձիր, ողորմություն և իրավունք պահիր, երբ քո աստվածի հույսը, երբ քո աստծու հուսալիշ, գրվածը դարձիր տիրոջը, և հուսա տիրոջը, ամեն, կարեսեն ամենը, ուղակի մեզ, ուղացի հավակումը, ես գիտեմ, որ եկեղեցին կանչված է, Սուրբ Հոգու պարգևների մեջ լինել, զորավոր զորության մեջ լինել, ծիններս, եկեք այսօր մեր ընկած վայրերից դառնանք և հասկանանք, որ սա կարևոր է ամեն մեկի համար, որպեսզի մենք վերադառնանք։ Այստեղ մի պատմություն կա Երևանի Քարոզը, մեզ Քարոզը, բայց այսօր ուզում ենք մի քիչ հիշել մի ուրիշ կողմից նայենք ամենաուշ վերադարձ Աստվածաշնչին մեջ, անարակ որդու վերադարձը։ Գիտեք, իհարկե մարդիկ դա կոչել են անարակ որդու վերադարձը, բայց միգուցե եթե ես ու դու այդ անունը դնենք սիրո խոր պատմությունը։ Եթե այս պատմության մեջ երեք դիրք տեսնես, եկի կարտագույն երեք դիրք տես, մեկը անարակ որդին է, որ սիրում է գնալ, մեզ անարակ է, որ սիրում է որպեսում, իսկ մյուսը մեծ որդին է, որ մահանցում է։ Ուկա Սավետարան 15-11 Եվ ասեց, մի մարդ երկու որդու էր, և նա այս փոքր ասեց որը, «Հայր, տուր ինձ, ինչ որ բաժին կհասնե, ինձ ստացվածներիցը»։ Եվ նա ապրանքները բաժանեց նրանց, և շատ օրեր չանցած փոքր որդուն ամեն բաները ժողովեցրեց, ժողովեցրեց ու երկիրը գնաց, և այնտեղ իր ստացվածքը պատմեց անարակ ապրելով։ Եվ իր բոլորը հասցրեց սաստիկսով եղավ այն երկրում, և ինքը սկսեց չքաբորել։ Եվ գնաց այն երկրի քաղաքներից մեկի մոտ, մտավ, և նա նրան ուղարկեց իր հանդը, որ խոզ արածեցնի։ Եվ նա ցանկանում էր իր թորը լցնել այն եղջյուրները, որ խոզերը ուտում էին, բայց ոչ ոք նրան չէր տալիս։ Եվ ինքը իրան գալով ասեց, «Քանի վարձ կա, ունի հայրը, հացով լցված և այստեղ սովորմա կորչում է, վեր կենամ, գնամ հորս մոտ»։ Եվ նրան ասեց, «Հայր, մեղանչեցի երկրի դեմ և քո առաջին, այլևս արժան չեմ քո որդին կոչվելու, ինձ քո վարձկաններից մեկի պես արա»։ Եվ վեր կացավ, եկավ իր հոր մոտ, և դեռ, որ նա հեռու էր,
հայրը տեսավ նրան եւ գուտը շարժեց վազեց նրա վզով ընկավ եւ համբուրեց նրան եւ որտին ասեց նրան հայր մեղանչեցի երկնքի դեպի քո առաջին այլևս անձան չեմ քո որտին կոչվելու հայրը ասեց իր ծառային առաջի պատմության հանեցեք եւ հասեք նրան եւ մատանին դրեք նրա ձեռքին եւ փոշիկները նրա ոտներին եւ մսածուն եզոպերը մոխեք ուտեք ուրախ լինեք որ այսին որ մի որտին մեռած է կենթանացավ կորած է գտնվեցավ եւ սկսեցին զվարճանալ եւ նրա մեծ որդին հանդունդ էր եւ երբ եկավ տուն մտեցավ երկեմի եւ պանգալու ձայն լսեց եւ ծառաներին մեկից հանչեց իր մոտ հարցրեց եւ հարցնում էր թե այդ ինչ է նա այլ ասեց նրա թե եղբայրը եկել է երբ քո հայրը մսածուն եզը մորթել է որովհետեւ ողջ եւ առողջ ընդունեց նրան Եվ նա բարկացավ, եւ չեր ուզում ներս մտել, բայց հայրը դուրս եկավ առաջում էր նրան, նա այդ պատասխանեց եւ ասեց, որ այս այսքան տարի է, որ քեզ ծառայում եմ, ես քո պատվիրանքներից երբեք դուրս չեմ եկել, բայց ինձ երբեք մի ուլ էլ չտվեցիր, որ իմ բարեկամների հետ ուրախ լինեմ։ Իսկ երբ այդ քո որդին եկավ, որ քո ստացվածքը օրհնիկների հետ կերավ, մսածի եզը մոտեցիր դրա համար, նա այլ ասեց նրան, որ ցյակ դու ամեն ժամանակ ինձ հետ ես։ Եվ ամեն ինչ որ ինձ կողնը, բայց ուրախ լինել եւ խնդրել է պետ, որ այս քո եղբայրը մեռած է, կենթանացավ, կորած է, գտնվեցավ։ Եվ այսպես վերջանում է այս հավատքը պատմությունը։ Գրեթե Հիսուսը պատմում է հետաքրքիր մի պատմություն։ Երկու զավակ մոտեցան, այսինքն զավակներից մեկը մոտեցավ, որ ասես դու ստացված կա, ու գիտացա, հայրը երկուսին էլ տվեց, տեսուտ էր, որ մեծ եղբայրը կասեր, մի ուր էլ չմոտեցի, որտեղ առաջի խոսքը գրված է երկուսին էլ տվեց։ Եթե փոքր դրած գրեք շատ անգամ, որ մոտ է մտածում եք մենք ինչ ստացնա, շատ անգամ երբ որ մենք տաղավներով բարձանում ենք, դուրս են գալիս բեմի վրա կանգնում, երկում են կամ ինչ-որ բան եղան, մտածում ես, թող քեզ տեղի մասսա, ես եմ ոքան գալիս այս ժամանակ, որ դու մտածես, վա, գրասեն կա ժամանակ, որ ասես, Աստված, Աստված է ասես, ես եմ, որ դու ասես, գնա, աշխարհում կայանան, եթե որ գնում են աշխարհ, աշխարհում կանալու համար, չեն հասկանում, որ ստաղանը Աստված է դաստվել, իշխան մարդի, ես գիտեմ, որ մտածում են, իրանք են տաղանդը, ոչ թե Աստված այդ դաստվել, չնայած եվ եկելեցում են բարձացել, գնում են, բայց աշխարհը սաղրում են դրանց, աշխարհը սաղրում են, եվ գրված է, միշտ են այդպես արել են, խոզերի հետ ուզում են հաց ուտել, եվ գիտեք ինչ, հրյանները, լսում են այդ առակը, ոսով խոզել, գիտեք հրյանների համար խոզերը ինչ էր, ու եթե քեզ այսօր ասեն, առնետների հետ հաց ուտում, գրիսների հետ հաց ուտում, և նրան չէին տալիս ուտելու։ Ամերիկացի երկու պրոֆեսոր որոշեցին հարցազրույց անցկացնել մերձավոր արևելքում, Պարսկաստան, Թուրքիա, Կովկասյան տարածքներում, ծերերին հարցնում են, եթե ձեր որդին մոտենա ու ձեզ ասի, տուն ունեցված կդ եվ ես գնամ քեզանից, ինչ անես, ամեն տեղ մի պատասխան է ստացեք դե ձեզ ձեր։ Գիտեք ինչու, որովհետև, բայց հայրը բարի էր, ինչու, որովհետև, երբ որ ասում ես տու իմ ունեցված կդ գնամ քեզանից, դա նույն բանը, որ ասես, էլ չեն կող սպասել ետես մերնելու։ Հատրու եմ տուն ունեցված կդ եվ ես գնամ քեզանից, եվ ասում նրան գծեցեն այդ ժամանակ։ Բայց հայրը բարի էր, տվեց, նա նրանք ձեր հատնեց ամեն բան։ Գիտեք մեզ նկարից Ռեմբրանդը, այսօր դուք կարող եք մտնել պարզապես կամպյուտերով բաց եք դրում ավարագործ վերադարձը, Ռեմբրանդը նկարեց մի հզոր նկար էր, ես սիրում այդ նկարը նաև, երբ որ այդ նկարի մեջ տեսնում ես, որ մի անտուն փապարական մի ուշխոսկերով գոնչ ընգած է մի մեծ հարուստ մարդու վզից, խալաթով հագրված մեծ հարուստ մի մարդ գրկել է մի անտուն փապարականի, Պարսկաստանում նայես, հավատքները կտրված են, առաջի միայն գնալու արմատներն են մնացել, որ գնացել են շորի կտորներն են մնացել ուտես վերադարձել են, և որ աչքերը Ռեմբրանդը կույր արել, շատեր ասում են կույր արել, որովհետև այդ գոյությունը մարդիկ մտածում են, որ Ռեմբրանդը մտածում են, որ հայրը դարբից կուրացել է, բայց ոչ սերից, ես իսկ ասեմ, Ռեմբրանդը ծերծուս տա, որ սերը չի տեսնում, որդու կույրը, որդու մերկությունը, Եվ նա աչքերը փակեց, մսածուն մոտեց, քեզ է իմանում, և այդ ժամանակ իրեն վերադարձավ, քեզ ուղղ առջևանում։ Մեծ եղբայրը եկավ և ասեց, ինչի, ես այսքան ժամանակ հավատարիմ մնացի, գիտեք շուտով սկսվելու է մի բան սերնի եկեղեցին, գիտեք ինչ է սկսվելու, կար ժամանակ, որ մենք հարձակումների տակ ենք, շատերը չդիմացան, գնացին, այստեղից գնացին, մենք մնացին, բոլոր ամեն ինչը քաշեցին, ամեն ծանրությունը, դառնությունը քաշեցին,
ուտում եմ չստատ է գնալ, որովհետև այս երկին պացքն ես մի հրավերթում ունելու։ Հաչի վրատակվեց, արյոնը տսուս, ջնջեց երկերը իրի, հավկյան, դրկյած ենց արգիս, Let's keep it real. So far, you look I'm deep in the world. Եթե դուք ուզում եք սպասել,
հավանդություն, ոգևոր ճնշումը վերջին շատ է եղել, որ դու գրանցել ես, ընկելես այդ ճնշումների մեջ, քեզ հավատարմությունից։ Երբ դու զգում ես դժվարությունները, դժբախտությունները, քեզ հեռացրել մի ուրիշ դաշտ, որը քոնը չի, քեզ հավատարմությունից։
Հնդրում ենք Տեր իմաստված ընդունիրնանց վերադարձը, ինչպես դու որդիների Տեր իմաստված, ինչպես դու ընդունեցիր ու փոխիր ամեն մեկի կյանքը Տեր իմաստված, որպեսզի առաջվա պես մենք հիշենք ոնց ենք ծառայում քեզ Տեր իմաստված, վերադառնանք դեպի այդ ծառայությունը Տեր իմաստված, փոխիր մեր սիրտը. Եթե դա քարացել է, վերջ դու քարի սիրտը, դու մսել ես սիրտ Տեր իմաստված. Այստեղ կա մարդ, որ պետք է ինչ-որ մեկինների և կարելքով վերադարձի. Սիրիս, եթե այսօր դու ինչ-որ վատ իրավիճակի մեջ նստած ես, պարզապես վերադարձի, ձեռքեր բարձրացու փամոթքերին, ինչպես այն տղայի օրինակը, փարաբանի տիրոջը մինչև հոգու խաղաղություն ուրախությունը կզգաս. Հայր իմաստված, հիմա մենք եկեղեցով կանգնած ենք քո առաջ, աղոթում ենք այստեղ յուրաքանչյուր մարդու համար, որ դուրս է եկել առաջ. Խնդրում ենք դաս երկինքը ամեն մեկի համար Տեր իմաստված. Դաս երկինքը ամեն մեկի համար. Ում ունի ամեն մեկին Տեր իմաստված. Ամեն մեկի վերադարձ. Ամեն մեկի վերադարձ. Խնդրում եմ ասեք ինձ միասին. Սիրի Հայր. Ես այսօր վերադառնում եմ. Դեպի քո արքայությունը. Որտեղ տիրում է ուրախությունը,
խաղաղություն, արդարություն։ Խնդրում եմ ինձ, խնդրում եմ քեզ, օգնել ինձ, բարձրացնել ինձ, բոլոր մի հիստեր, եվ լսեց քո սուրբ հոգով, քո սուրբ հոգու զորությամբ, որպեսզի ուրախությունը վերականգնվի իմ կյանքում։ Hallelujah. Amen.